Այս շաբաթ տունտեղ հեռուստանախագծի շրջանակում սկսվել են վերանորոգվող բնակարանի լոգարանի սանտեխնիկայի նախագծման աշխատանքները, իսկ Կարեն Գրիգորյանը շարունակում է իր հանդիպումները գործընկերների հետ։ Լոգարանի պարագաներից և դրանց գրագետ կիրառման տարբերակներից կզրուցենք մասնագիտացված կենտրոնի ներկայացուցիչների հետ։ Այս թողարկման ընթացքում կներկայացնենք սպասկադրման վերջին միտումները մրցութային ձևաչափով և կզրուցենք բացառիկ զարդերից։ Անշարժ գույքի ընկերության ներկայացուցիչը մանրամասն կներկայացնի գործակալությունից օգտվելու առավելությունները և ոլորտում առկա խնդիրները։ Այս անգամ դիզայներ նկարիչ Արամ Դանիելյանը կներկայացնի դիզայներական ընկերության կողմից առաջարկվող պատետները։ Նախագծի շրջանակում կզրուցենք հովացման համակարգերից, կահույք ձեռքբերելու և ծածկոցների ու բարձերի կիրառման տարբերակներից։ Կշարունակենք բացահայտել Հայաստանի թաքնված ճարտարապետական կոթողները, այս անգամ Հայաստանի զբոսաշրջության կոմիտեի նախագահ Սիսիան Պողոսյանի հետ։ Տունտեղ, կիրակի օրը, Armenia TV-ի եթերում։